Հոմի քոլոլյան նախագրթարանի 8-րդ դասարանի ամավերջի հանդեսը դեղի ունեցավ հունիս 14-ին հայերի դասարտական Գետրոնի համասկային թատերասրահին մեջ, որ մեր հատվածներ կներկայացնենք ձեզի։ Սիրելի աշակերտներ, թեև բադահական օրեն իրար հանդիպած եք այս վարժարանի ներս, սակայն դարիներու ընթացքին դարձած եք ընտանիք։ Ունեցած եք ուրախ կամ ոչ հաջելի օրեր, որոնք պիտի վերածվին թանկագին հիշատակներու։ Թուք հասակարիք այս վարժարանի ներս, հպարտությամբ ծանոթացաք մեր պատմության, հայու ոգիով սնած և ուրջացած հրաժեշտ կուտաք միջնագարքին և հաստատ ու վճռագամ քայլերով գանցնիք երկրորդական, ուր դագավին 4 տարիներ պիտի ամրացնեք ձեր հայեցի արմատները։ Մեր ցանկությունն է, որ ձեր քայլերը ուղղվին դեպի Փարին, որպեսզի գարենաք նոր բարձունքներ ու հասնիլ։ Իմ կարոտա սրտի համար ոչ մի ուրիշ հետյալ չկա, նարեկացուք ուշակի պես, լուսապսակ ճակատ չկա, աշխար անցիր, Արարատի նման ջերմակ քաքար չկա, ինչպես անհաս Փարքի ճամփար, ես իմ հասիս սարն եմ սիրում։ Մանգութենեն, մեզ մեզ շատ էլ շատ պախտավոր եղած ենք հոմի ամենօրյա վարժարանը հաջախելու և հայկական միջվարի մեջ մեծնալու։ Դարիներու ընթացքին քույր եղբայրներու պես մոտեցանք իրարու, և ինչպես ծաղիկը ձիլեն ծաղիկը դառնա, մենք հալ նույնպես աջեցանք իբրև քունաքեղ ծաղիկներ։ Հայաշունչ միջավայրի մեջ կով-կովի մեծանք և գազմեցինք հիշատակներ, որոնք Հավիդյան մեր սրտերուն մեջ պիտի մնան։ Այս վարժարանը մեր երկրորդ տունն ու օջախն է, իսկ բոլոր մեր համբերատար ուսուցիչները մեր երկրորդ ընտանիքը։ Մեր ուսուցիչներուն խնամքին պատճառով է, որ քերազանց ուսում ունինք և դիպար ու քաղաքավար աշակերտներ ենք։ We are thankful to have been given the opportunity to learn the Armenian language and history. By learning a language, our ties to the community have deepened, and we ensure that it continues to thrive in the future. To the graduating class of 2024, may we go forth with the zeal for truth and continue to make our community a beacon of hope. Congratulations to the graduating class of 2024. Les jours d'école sont vraiment les meilleurs jours de notre vie et je n'ai que de bons souvenirs de mes années scolaires. Pour moi, ces jours sont comme un trésor inestimable que nous allons chérir pour toujours et j'ai hâte de poursuivre mes études secondaires avec les amis avec qui j'ai grandi. Je voudrais conclure avec une citation de Nelson Mandela. L'éducation est l'arme la plus puissante que vous puissiez utiliser pour changer le monde. Mesdames et messieurs, je vous remercie de votre attention et je vous souhaite une excellente soirée. Mission accomplie, chers amis. Bonne chance et félicitations aux diplômés 2024.
Գշնորավոր եմ բոլորդ։ Հոմի ամենօրյա վարժարանի, Քոլոլյան նախագրթարանի, ավարտական վկայականին արթիվ, բոլորին աչքը լույս։ Dear students, parents and guests, I'd like to congratulate everyone on this special occasion. I'd like to thank all our teachers from nursery to grade 8 who have contributed to the academic and social development of the graduates who stand before us here today. It is thanks to your honest dedication and love to this school and our students that make the difference. Սիրելի աշակերտներ, այս տարի ասմունքեցիք Եղիշե Չարենցի «Ես իմ անուշ Հայաստանի» բանաստեղծությունը։ Նկարագրված է այնտեղ մեր հավաքական քովերկությունն ու սերը Հայաստանի, մեր հավատքի և մշակույթի հանդեպ։ Եվ երբ միապերան արդասանեցիք, ինչպես անհաս Փարքի ջամփա, ես իմ մասիս սառն եմ սիրում, դուք արդեն կճանչնաք, որ մեր հավաքական բադիվը, արժեքները, բարձանքն ու զորությունը, որպես հայեր, ամփոփված է այդ սուրբ լրան կակաթին։ Հադուկ շնորհակալություն կուզեմ հայտնել մեր բոլոր ծնողներուն, բարերարներուն և նվիրատուներուն, ձեր հարադև քաջը լրանքին համար։ Այս ուրախ առիթով նախ սրդի բարդ կսկամ շնորհավորելու ձեզ բոլորդ, թեմիս բարեխնամ առաջնորդ, քերաշնոր դեր Փափկեն արքեպիսկոպոս Չարյանի կողմէ, որ հադուգեն այսօր զանգեց և ուզեց, որ իր բարեմաղթությունները փոխանցեմ ձեզի։ Ինչպես նաև եկեղեցվույս հովիվներու հոգապարծության և բոլոր անձնագազմի անունով, որովհետև մեզի համար հայերուս դբրոց և եկեղեցի և ագումբ երյակ այն հենարաններն են, որու վրա կգարուցվին մեր հայ նոր սերունդը և հայ գյանքը գազնվանա, կկաղցրանա և ապա կդառնա կարևոր մեկ գործոն միացած։ Այսօր իրենք բոլորը մեկ անվանդակ Թորոնտոյի հոմի ամենօրյա վարժարանի աշակերտներ, որպես շրջանավարտներ, միացուլված, ամրացած, միագամ, միախորուրդ, միասին կմտածեն, միասին կխոսին, միասին կգործեն, Աստված պահե բոլորդ և ձեր մտքի երազները թող իրականություն դառնան։